Բարձյուն, դուք մարին կահալիքում եք, սովորեն գույները հետաքրքիր խաղի օգնությամբ։ Կարմիր! Ահա եվ կարմիր գույնը։ Նարնջագույն։ Ահա եվ նարնջագույնը։ Դեղին, ահա եվ դեղինը, կանաչ, ահա եվ կանաչ գույնը, մանուշակագույն, իսկ սա մանուշակագույնն է, այստեղ կան դրված մրգեր և բանջարեղեն, այժմ տարբերակենք մրգերը և բանջարեղենը, մանուշակագույն ամանի մեջ կլեցնենք մրգերը, իսկ կանաչ ամանի մեջ կլեցնենք բանջարեղենը, լոլիկ, լոլիկը բանջարեղեն է, գազար, գազարը նույնպես բանջարեղեն է, խաղող, խաղողը միրք է, արկանարինջ, արկանարինջը միրք է, եգիպտացորեն, եգիպտացորենը բանջարեղեն է, ելակ, ելակը դնում ենք մրգերի ամանի մեջ, բրոկոլի, բրոկոլի բանջարեղեն է, խնձոր, խնձորը միրք է, պղպեղ, պղպեղը բանջարեղեն է, սմբուկ, սմբուկը նույնպես բանջարեղեն է, լոլիկ, լոլիկը բանջարեղեն է, զմերուկը միրք է, սող, սողը բանջարեղեն է, մեզ մոտ արդեն հասած եգիպտացորեն է, եգիպտացորենը բանջարեղեն է, ելակ, ելակը միրք է, գազար, գազարը բանջարեղեն է, կիտրոնը միրք է, նարինջը միրք է, բանանը նույնպես միրք է, ինչ են այս երկու բանջարեղենը, դրանց անունները գրեք մեկնաբանությունների բաժնում։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսահոլովակը, դրեք լայքեր և եթե դեռ չեք բաժանորդագրվել մեր ալիքին, բաժանորդագրվեք և սեղմեք զանգի նշանին։ Առայժմ!